մենք չպետք է հասկանանք, որ միայն ուշադիր լինի ֆիզիկայի, քիմիայի եւ մյուս։ Կրթությունը շատ ավելի լայն հասկացություն է։ Սկսած, հազար ներողություն, բայց սնվելը, սննդակարգը, սնվելու ձևը ինքը նույնպես կրթական հարց է։ Առողջ ապրելակերպով ապրելը կամ չապրելը ինքը նույնպես կրթական հարց է։ Կներեք, փողոց դուրս գալու դեմքի արտահայտությունը նույնպես կրթական հարց է։ Հերթ կանգնելը, այո, ակնհայտորեն։ Հազար ներողություն, տանը ունեցած, ընտանիքի միջավայրում ունեցած դեմքի արտահայտությունը նույնպես կրթական հարց է։ Աշխատավայրում ունեցած դեմքի արտահայտությունը նույնպես կրթական հարց է։ Արտաքին տեսքը նույնպես կրթական հարց է։ Բարև տալու ձևը նույնպես կրթական հարց է։ Եվ ես համոզված եմ, որ մեր պետության հարատևության այդ հազարամյա օրակարգը այսպիսի փոքր դետալներից է կառուցված։ Եվ համոզված եմ, որ երբ որ մենք փորձում ենք ուսումնասիրել, շատ մեծ աղմուկներ են առաջանում երբեմն, թե մենք ինչ ենք ուսումնասիրում եւ ինչի համար։ Մենք, օրինակ, վերջին տարիներին, իհարկե սկսած 2000, եթե չեմ սխալվում, 20 թվականից, մենք փորձեցինք մեր իրականությունը հասկանալ ոչ ավանդական ձևով։